Buenos Aires gertem, Fransa gertem, desnam tebostere letsun çe. Yegençleri ankan letsun çem desner. Payt mer tebostere letsune ays baykarı polisim meç amenen şat gışkanlage. Hima payt kidek İnkluzyonu apresnena hamar habitatlar betke. Hima polisi dastı 5 milyon hoki gapri. Menk hisun azar okuying. Ev dastı 5 milyon Türk'ün kurdun meçe hisun azar hoki hayvanal nal tüm pamlıçe. Ev am habitatı tışpak yapar gorsuz sing. Hima Ays garzem an diyalektik hareperatun nişat garevore. Hayastan diye ispuk diyalektik hareperatünleri inçu. Ays habitatı ammenen garevor habitatı hayastan ne? Yete hayastanı ujeğında ispuklar ujeğut videoda. Asoramar men polor ispuk betke badasandutun annen bor hayastanı ujeğında. Betke asor ura hobi. Sadece kanunal bilirsin. Hayastan sineri betki aveli hosk onena hayastan abakayıması. Tusen boralı şat tülüm pammanı. Yani yete hos hatun gazmaga bol uzo lerga pat tusen boran voç asıga tavacalı dünyası sahi voç menkal betki harkenk hayastan sineri inç pes kuzen avril, inç pes destan abakan, yani inç pes abakama betgonena, inço abakayı paylon gırna Allah. Mek Türkiye meçnal, kilik dima gıbaykarik haoten masin, joğurtavar Türkiye masin, inçu dima Romanya'yan, Belçika'yan, Amerika'yan, mıdıgrik, yani hayır, sabese, arbese, orada bir de hayır, hima hon hıntir çöne tigosları hamar lezban masin, nübüdünün masin, hayıllalı masin, orada bir de an yergirleri sahas pansiyonu artan araras beze. Payt Türkiye'nin çe. Hima içki bağın çenk, artarı tünçe, artarı tün bağın çenk, sahas pansiyon masin, müsipolorları masin. Pak payt hayrul yoti dariyi ver, an artarı tünü çıgırtsan çayı. Urge gıbağın çek anahtarutunu Amerikan Antunet Baron Biden'ı ansiyalları ayo siyasi pantunu gağsav paz mer puşkı mer verkı puşvetsav çem garzer Fransa'dan alıntunet Belçika'dan alıntunet müs yergirnavn alıntunet ayo siyasi pantunu mer verkı puşvet garzem boç. Urgırnek pujel merverkı urvor an vojire ev. An vojire Türkiye'nin geçiyor. Hima naha başarımlar olayım Türkiye'de tempaj. Türkiye'nin algırna mısal. Mınyonagan Türkiye kurder. Gıbağınça vor Türkiye arasında hayos yazmam het. Hima hayırı Türkiye'nin meç amelen şad ansayne eski hosim yev asige haskınalıye borevedir. İmmes maylıgı sıranışı inçin savki desin araçin Garo şad mi hosir kulgut pamla buka ambes hosir. İmanınız garo çer kaya gıseyin campanerin aman mamam gıser aman inzi mamam gıser inçu an askanega mutnadortu meçka gavreying. Payz kolor hayarız, müs yergirlerin meç artarı tüm gıbağın çerye gıpındırar. Hima betke nor strateji mi onanın? Betke. Yani programda bir hayrul yotu diye var. İnç for ring anşuşt harkan bunim. Fats çıgırsan şahit. İm mesmayligız siranı şu mağatsap arans artarı tüm. İm hayligısal abedis mağatsap arans artarı tüm. Es yerol serunnem, gıbahan çem gıbay karim artarutyan hamar Türkiye meç kalık bay karim. An harutaradı meç gıbay karim. Yep bor es hoseyi ayosiyas panten masin hinkler araç normal pammaner. Orada Türkiye harutarar campaner. Hima elav ansal dari linç mi öyle tem
Եվ հիմա ավելի դժվար է։ Հիմա ես երրորդ սերունդն եմ եւ հիմա անդեսակ իրավունք ունենք, որ աս խնդիրը փոխանցենք չորրորդ սերունդին, չեմ կարծեր։ Եթե վերջանա այս անվերջ պատերազմները, անվերջ թշնամության մտածումները, ուր պիտի վերջանա ասիգա Թուրքիա, երբ որ Թուրքիա Հայաստան Հանրապետությունները լավանա, երբ որ Թուրքիա հանրաժողովը երգրմա, երբ որ Թուրքիա Ադրբեջան Հանրապետությունները լավանա։ Կրնակ ասալ, որ ինչպես պիտի լա, դու ռոմանտիկ ես։ Այո, ես ռոմանտիկ եմ, այո, կրնակ ասալ։ Եթե դու դստիկ եւ թուրք ասկայնականները պես, որանք թուրքերը թեմ, քեզ մե փամմչլներ, թուն ասպես ես, սավես ես, փամմչը փոխիր։ Բայց ընկերս ասավ, արմատները Թուրքիան են։ Մեծամասնությունը արմատները Թուրքիան են արդեն, մենք հոնդեան ենք, եւ մեծամասնությունը արմատներ ունենք։ Եվ ապրեցանք հայրավար տարիներ միասնաբար, անշուշտ վերջին 100 տարի ապրեցանք ոչիրներ։ Բայց այս արդարության համար գարցեմ պետք է նորեն պատասխանատվություն առնենք, որովհետև դեսա Հայաստանը ամենան ժողովրդավար երկիրն է այս աշխարհակրթության մեջ։ Ամենան ժողովրդավար երկիրն է հիմա, Թուրքիան ավելի ժողովրդավարն է, արդեն Ադրբեջանը շատ ավելի ժողովրդավարն է։ Հիմա եթե մենք անկարգ առնենք Թուրքիային ցերքեն, որ հայերը թշնամի են, որովհետև անգը կորձել արդեն թուրք ասկայնականները, հայերը թշնամի է, անկարգ կորձեց է։ Եվ Ալիևը ինչ կորձեց է, հայերը թշնամի է, անկարգ կորձեց է, եւ կնե շատ ոչիրներ։ Եթե ցցնենք մենք թշնամի չենք։ Մինակ 35 տարի առաջ հայերը եւ ազերները Շուշայի մեջ միասնապակ գաբրեր։ Եթե հիշեցնենք ազերներն ասիգա, եթե կազմակերպենք արդար հաղորդումը, եւ եթե հիշեցնենք թուրքերը մինակ 100 տարի առաջ, եւ նորեն Թուրքիայի մեջ ապրող հայերը միասնապակ գաբրի Թուրքիայի մեջ հաղորդության մեջ, կարծեմ ասիգա մեզի ավելի պիտի օգտագործել եւ ավելի թուրին գրնանք հասել ան արդար հաղորդությունը։ Պետք է կարծեմ ասոր վրա հորինք եւ վստահ եմ որ եւ հավատամ եւ գաբրի մասիգա մինակ ժողովրդավար Թուրքիայում գնա առասպել հայոց սպանտանից մինակ եթե չթանա Թուրքիա ժողովրդավար չի պիտի առասպել հայոց սպանտանից դեսնանք հիմա նորեն հա Ռուսաստանի հետ Ամերիկայի հետ unbalanced policy անպես կհա եւ կշարունակե իր ճամփան բայց եթե ժողովրդավար թանա իմ քուրդ եւ հայ ընկերներս կշայի կալդարման ընդրությունը շատ որոշիչ պիտի լա Թուրքիա ապակայի մասին եւ Թուրքիա շատ որոշիչ երկիր մնա աշխարհակրթության մեջ մենք եթե դառնանք ժողովրդավար եւ պայքարենք ասոր համար ասիգա գտնա նշանակե որ եթե ավելի ժողովրդավար նահանգահամը ընդրենք հորթալի մեջ մեծամասնությունը ժողովրդավարներն ըլլա եւ ժողովուրդն եթե պատասխանատվություն առնի ասոր համար ասիկա պիտի օգնե հաղորդյան Կովկասի մեջնալ մենք հալ ասոր համար գպայքարենք եւ այս պայքարը պիտի շարունակե նորեն պիտի ասեմ պետք է ամենս բոլորս այ աշխարհի անդամներ գլալով հորինք հիմա ինչպես Հայաստանը ուժերի գրնալալ կարծեմ Հայաստանի համար հիմա հաղորդությունը պետքություն ունի մենք երկու անգամ ունեինք արիթիպադուհաններ 1990-ներին եւ 2000-ներին ասիկա երրորդ արիթիպադուհանն է որպեսի փանանք սահմանները Թուրքիայի հետ եւ ունենք հաղորդություն Ադրբեջանի հետ ասիկա արիթիպադուհանն է պետք է հորինք ասոր վրա եւ միանանք հիմա բաժնություններ կտեսնամ պետք է միանանք հիմա միանալու ժամանակն է շատ շնորհակալ Վարուժան կարճանաչինը Կարոն շատ ուր պարզ մպացավ ինչպես կվերաբերվենք Հայաստանին Կարո, եթե ներքին հարցերը լավ ինչպես են Թուրքիերը, բյուջեն եւ այլն
մենք կհարկենք Հայաստանին որոշումները եւ Հայաստանի իշխանությունը, բայց կան հարցեր, որոնք չեն վերաբերում միայն Հայաստանի։ Ցեղասպանության հարցը զորօրինակ, եթե մենք կսինք չենք մոռանալ կբահանջենք եւ Հայաստանի իշխանությունները կամաց կմոռնան կբահանջենք, ուրեմն ադիկա միայն Հայաստանի հարցը չէ։ Ուրեմն կան հարցեր, որոնց համար պետք է ընդարձակ որոշում, այսինքն մենք երկու կարևոր հարցում մտերիք։ Մենք խոսքով ասենք, որոնք են նախապայմանները, որպեսզի արդյունավետ լա քաղաքական ներկայացություն։ Միավորում, համայնքները, ներքին կգնան ինտիմացություններ ունենան, կգնան վիճապարություններ ունենան, բայց համայնքին դուրս ցանկաբանեն դուրս ելնասն է, ոչ մեկը իրավունք ունի համայնքին դեմ պայքարի։ Հայերը գիտեն, որ եթե փակեն դուրս ելան համայնքի դեմ մեկ խոսք մսեն, այլևս իրենք ետ պանչունին, ջամպանչունին։ Օմերթայվես օրենք մոնիկ մենք Ռոմանիա հայերը, և ասինք այսպես, դե պամը գրնանք ուզենք բահանջել, պետք է ունենանք մեգացայն, single voice, իշխանություններուն հանդեպ մեծ ցայն պիտի ունենանք, չպիտի մրցակցենք իրարու հետ, ով ավելի արդյունավետ և նպաստավոր գլա համայնքի համար։ Ադե քաղաքնիկը, միավորումը, և մենք այդպես հաջողության պետք է ասեմ ձեզի, որ Ռոմանիան այդ երկիրը, որ սուրբ տարկմանչացը ռոմանական տոն դարձավ։ Խորհրդարանը օրենքը քվեարկեց, որ 12 օկտեմբերը Ռոմանիո հայոց լեզուին, ապայքուպենին և մշակութային տոնն է։ Ինչի պետք է քննադատել, բայց ժողովրդավար երկրների մեջ հոսելը շատ թույլ բան է, գիտեք։ Աշխարհակրթության մեջ այսպիսի Հայաստանը ժողովրդավար երկրներ է, բայց Թուրքիա ժողովրդավար երկրներ չէ եւ Ադրբեջան եւ աշխարհակրթության մեջ Հայաստանը բուդանքը դակ է։ Եվ Հայաստանի երիտասարդները գործունեություն։ Ես անգլիքին որ Թուրքիան ժողովրդավար պետք է լա, բայց ես դիկտատորի հետ խոսիս, վստահ եմ, որ չի մի լա արտարադրական հասկացողությունը։ Անորոշ ես կմտածեմ, որ պետք է բաց բայք այս հարցը մինչև որ Թուրքիան ժողովրդավար պիտի լա, եւ ես հուսամ որ ադորը պիտի կա։ Դժվար So we're on the Turkey-Armenian theme, so I'll just add my 5 cents worth. To be honest, so I worked a lot with European or in contact with European institutions talking about these questions. And what we're missing in Armenia, in our political culture and in the diaspora too, and that's something that Armenia is hypocrisy, is double talk, is cynicism, is an understanding of the world of, we are sincere people, we're passionate people, and we think that because we're talking of peace, that means love. Sometimes you need to talk about peace, but prepare for war. You need to think about building your own power, even as you stretch out your arm. And I think that is what you're... So I fall quite squarely on Garo's side of this discussion, not because I believe the Turks want peace, not because even I think that the process that has begun now between Armenia and Turkey will come to positive results, because I think it's indispensable. I think by reaching out, without hoping, without giving it any hope, by reaching out you will gain more than by not doing this. And if it does produce results, if you get any result at all, whether it's possibility for flights between Armenia and Turkey, transport between Armenia and Turkey, one day diplomatic relations, whoever, that's something gained. And even if that something gained is just that the West sees that you are the one taking the initiative, and the other side is the one that is sabotaging relations, that is also a result. And this, by the way, is my great criticism towards Armenian governments since the 1990s in the Artsakh war. Because, and there are, I don't need to open a second discussion, I just mean to show, even if Azerbaijan did not want debates,
Armenia should have started a new diplomatic initiative every year, a new idea, put something new on the table, go around the world in California, in Davos, in Japan, in the Zurich Security Conference, saying this is our new plan for peace between Armenia or between Karabakh and Azerbaijan. And let Azerbaijan say, no, that's a bad idea. Next year, come with a new idea. Let them say it's a bad idea. We have to be on the initiative. We have to be on the initiative, and it doesn't mean that we have faith either in Azerbaijan or in Turkey, or that we think that anytime soon there will be friendship between the two countries. Even though that should be our long-term vision. I think one day there can be friendship, but not in the next 20 years. But it's our duty now to start working in that direction. I want to bring the conversation back to the topic at hand. I appreciate the illuminating discussion here, and I think it's fascinating, but just in the interest of everyone here trying to learn about the political organization of Armenian communities worldwide, I think we heard some thoughts already about unity, speaking with one voice to the government and whatnot. Maybe short 2 sentences, what is one thing you find the Armenian communities do well in Belgium, for example, in organizing well politically towards the government? Very briefly, and then we'll move to Mr. Karapet as well in the Senate of Argentina. What is it? I think the bringing organizations, the Armenian organizations in Belgium together under one umbrella within the community. That's what we do well. Can I say what we don't do well? Please. We need a much more understanding of the political process in Belgium. And the tricky thing is you need to understand how the community works, you need to understand Belgian politics, you need to understand the situation in Armenia to do the job effectively. So there are 3 areas of knowledge you understand. So there's a lot of progress. Okay, and I'll stop there. Fantastic, thank you, Mr. Karapet, for resources. Ես կասեի, որ օրինակ տամ Շվեդիան ինքը իր համար կուլտուրան, պոլիտիկայի կուլտուրան շատ տարբեր, ասենք իմ կուսակցությունը մեր 100 տարի եղել է, հետո սոցիալ-դեմոկրատներ ունենք, հետո 8 հատ կուսակցություն կա մեր ազգային ժողովում, մենք նոր կուսակցություններ էսենցի դուրս չի գալիս ամեն օր մեր մոտ, ասենք ամեն 20-30 տարի, հետո մի հատ գալիս, հետո 30 տարի հետո մտնում է խորհրդարան, ասենք Ֆրանսիայի նման չի, ոչ չեմ անում օտար երկիների, ես հիմա դուրս կեմ, ես ինքը չեմ կարող կուսակցություն բացեմ, ասենք ես ուրիշ բանով պետք է զբաղվեմ, բայց ասենք Շվեդիայի կողմից ես կարծում եմ ես 3-րդ պատգամավորն եմ հիմա, Մուրադ Արտինը կար Ձախելից էր, Էլիզաբեթ Դինգեզյանը կանաչ կուսակցությունից էր, դեպուտի սպիկերը վերջին մանդատը, հետո ես եմ տրվան։ Մենք երեկանց ինքն էլ մեր քայլերով ենք գնացել, որտեղ Շվեդիայի կուլտուրան տարբերվում է, ասենք օրինակ Թուրքիա, Ռոմանիա, եւ ամեն համայնք պիտի իր հասկանա որ մի երկիրում է ինքը աշխատում, որ մի երկիրում է ապրում, ինչ ադատներ կա, ինչ կուլտուրա կա։ Եվ ես կասեմ ամենակարևորը դա որ ես չեմ ասում համայնքը կարևոր չի, որտեղ ես էլ կուզենայի մենք մատ եկեղեցի կառուցեի, դպրոց ունենայինք, որ ես փոքր եմ կարողանամ գրել, կարդալը սովորեի։ Okay, հիմա ինքնից հայաստանցի հայ իրանց հավետանամ հայերեն գրել, կարդալ կարող եմ երեխեքից սովորել։ Եվ ես կսովորեմ։ Բայց ես կուզենամ մի հատ ուրիշ փուլ բերի։ Ով որ Հայաստանում է ապրում, ինքը պիտի որոշի, որտեղ ինքն էլ կոնսեկվենսները իր որոշմանից պիտի ապրի։ Օրինակ բերեմ։ Մենք Սպյուրքում շատ լավ ենք, ես Սպյուրքի բառը չեմ ասում, ես հայ եմ։ Բայց ասենք Սպյուրք, շատ հեշտ է, ես ասում եմ comfort zone Armenia։ Ես գիտեմ Շվեդիայում աշխարհի ամենաապահովական սոցիալական երկիրներից է։ Ես ստուդենտ լոն չունեմ, 1 կոպեկ չունեմ։ Ինձ ամիսը 1000 եվրո է տալիս, եթե մենք 10 կարդայեմ։ Չի կարդայեմ, այդ փողը հետ չի ուզենա ինձանից։ Հասկան, ջոկում եք ինչ երկիր է։ Հայաստանում ոչ չի ասել։ Ասենք հիմա օրինակ 88 տղա եմ ես, իմ մոտիկ ընկերը Կարեն է, Գյումրիցի տղա, երկրաշարժի ժամանակ է ծնվել, այդ սերունդերից է։ Այդտեղ ինչ տրավմա գնաց իր կյանքի մեջ։
Առաջ ես սովետի կազմի մեջ փլվելու ժամանակը մեծացել, իր ծնողները ազատամիտք չեն ունեցել, սուտան մեջ չի սովերը ազատամիտք ձևի մեծացել ու խոսալու, այդ առաջը մեր մեջքը կոտրել են սովետական կազմը, կոտրան, պիտի ընդունենք, երկրորդը հոսան չունի, երկրաշարժ, երկուած մեր առանց առաստաղի ակններ տվեն, իրա քուրը, իրա բոյը իրանից ավելի երկար է, ինչի համար, որտեղ բակասություն կա, մենք սով, այդտենցի սով չենք քաշել, բայց սով քաշել ենք։ Հետո 90-ական թիվերը, 2000 թիվերը, եկել են Շվեդիա, տրավմա, էդ էլ միակ տրավմա։ Մենք էլ հանգիստ գալիս ենք, ասում ենք դուք սխալ եք։ Ոնց մենք գիտես։ Մենք պիտի մենք լեզու ճարենք իրար հետ, մենք իրար տրավման հասկանանք, որտեղ ես էլ իմ տրավման ունեմ, ինքի 3 տրավմա կարող ունենամ, եւ համախմբենք մի հատ լեզու ճարենք։ Երբ այդ լեզուն ճարում ենք, իրար օտար տեղ չենք դնում, այդ վաղտ այդ քայլը կվերցնենք։ Այդ է մեր խնդիրը էլ մեր բանի մեջ, համայնքի մեջ։ Դու Սուրիա հայ ես, դու Պարսկա հայ ես, դու Հայաստանցի հայ ես, դու Յարուսխալի հայ ես, դու Խարքիվի հայ ես, դու Ախարքալակցի ես, լավ, օքեյ, 2 տարի, 2 ժամ նստել ենք, մնա գեոգրաֆիա ենք խոսում։ Բա ինչի համար ենք համար։ Էդի ուզում ասել, պարոն Ոսկանյան ասեք օրինակ, ես կուզեի ձեր նման մի հատ խորհուրդ, որտեղ դուք փորձողություն ունեք եւ նոր սերունդը երբ որ տակ որ experience ունեն միանում են այդ վաղ կարող ես դեպի նոր աշխարհ գնաս եւ այո Հայաստանը պիտի մեծիվը մտածի մենք չենք կարող մեր հարևաններին վերցնենք դնենք ուրիշ տեղ Հայաստան այնտեղ է որ կանգնած է Հայաստան ոնց պիտի զարգանա անդերն ասել And democracy is always the most successful country in the long term. That's why the Western world always succeeds. For example, the crisis of energy in Sweden. Okay, we will have 2-3 winters. It will be hard, but we will open 10 nuclear reactors and we will export electricity and we will make money of it in 10 years. Problem solved. But you get a pocket. Well, you are fighting against time, and time will win, and you will lose. That's what happened in Armenia. We lost 30 years of opportunities. Now it's time to figure out how to not waste that time. And I say, Garo, you are right. For me, it's very easy to talk in the chamber. You are talking with fear, and I'm very proud to sit on the same stage with you. Because there is not so many people who will do that, because it's easy in democracy to speak free. What you are doing, you are a role model for the democratic world. Thank you. I would want to move to Senator Portantino. Senator, from your experience, you've been having long experience in political life in California. What is 1 or 2 things you think the Armenian community does well that could also be applicable to the other communities, Armenian communities in the world to mobilize politically? So the floor is yours, sir. Well, thank you. And again, I echo the sentiments that we who live in democracies have a different take on things, and in some respects, an easier path than Mr. Phylon, and it is an honor to be here. You know, one thing that the Armenian community has done particularly well in California is it's galvanized people. You know, during the 100th commemoration of the genocide, there were 150,000 people who marched in the streets of LA and protested. 150,000 people. I mean, that was a bold sentiment. That was 15 Armenian organizations working together to make that happen. And that spirit carried on to they're building a cultural museum in Glendale. And again, those 15 Armenian organizations are working collaboratively to make that museum happen. And that sent a message to politicians throughout California that the Armenian presence is significant. In the city of Glendale, 3 out of the 5 city council members are Armenians. This year,
Elena Satrian got elected, and she beat 2 other Armenian candidates, 2 incumbents. And something that she did very well is she built a coalition beyond ethnic issues, looking at the environmentalists and young people and galvanized across the spectrum. And I think that's an untapped place to go, using the infrastructure of the Armenian organizations that have come around ethnic issues, civil rights issues, human rights issues, and broadening the conversation to other issues like environmental protection, like democracy and broader political perspectives. I think that's an opportunity. You saw in California where the Armenian community and the Jewish community work collaboratively on ethnic studies curriculum in schools and building those coalitions. So I think certainly the human sheer numbers, the human capital, the galvanization, the grassroots, the protests have made people sit up and take notice, and now it's translating that power into other things. The city council in LA just elected Paul Korian as its city council president. So that 15-member body elected him. Now there was anti-Armenian sentiment that was expressed in those deplorable conversations that some of you may have read about, and that was the downside, that racism that existed was targeting Armenians. On the positive side, out of that came the election of Paul Korian, who is going to be a fine city council president and has made the community proud. So I think it's capitalizing on those opportunities and the organizational ability of those organizations and then moving into other collaborations. Thank you, Senator. I'm cognizant of the fact that we have only 7 minutes left. Time flew by much faster than I thought. I think it's only fair to address some of the questions from the audience. I truly wish we had more time for that. But thank you all for your very thoughtful and insightful comments so far. Let me just pose these 3 broad questions I was able to kind of draw out from the audience questions from Slido, and then maybe you can also give some last 30-second kind of parting comments as well, so that we can end in time and be respectful of the next panel that's going to follow up. So I guess to group them, how did you find the mobilization of the Armenian community during the Artsakh war? What worked well and what didn't? Are we basically ready in our communities that you represent to confront threats facing our own communities, say, with the rise of Armenophobia worldwide? Are we well prepared to address some of these challenges as organized diaspora communities? And anything related to other communities? There was a question about I think the Kurdish community in Sweden and how we work together. Our coalition partners in different countries that you represent. If you want to take 1, 2 of these questions as you're addressing your comments and also wrap up. I'm sorry to rush you in this, but maybe if we can each spend 2 minutes in our remarks, and then we will wrap up the session. Mr. Phaylan, we'll start again with you the cycle. Thank you. Thank you. Հիմա Արցախոն անվտանգության մասին մտահոգ ենք, բոլորս մտահոգ ենք, բայց հարցը ասեմ որ ինչպես գրնանք ապահովել Արցախի անվտանգությունը։ Երկրորդ, Հայաստանի անվտանգությունը համարալ մտահոգ ենք, եւ հարցը որ ինչպես գրնանք ապահովել Հայաստանի ապահովությունը։ Այսինքն պետք է մեր երկու առաջարկը ըլլա հիմա եւ բոլոր հայ աշխարհը հիմա ժամանակ է որ պատասխանատվություն առնի զոհության մեջ ըլլա հայաստանցիներից որպեսզի ապահովենք Հայաստանի անվտանգությունը եւ կարծեմ հիմա ժամանակն է որ խոսի եւ հորի Հայաստանի դրացիների հետ հաղորդությունը եւ հիմա պետքություն մոնակա հիմա իշխանություն մոնիկ բարոն Փաշինյանի իշխանությունը առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեցավ հաղորդյան մասին ցավաճանությունով բողոքեցին քանի հայերս երկրորդ բարոն Սարգսյանը չանաց նորեն նույն բառեր հիմա պետք է միանանք որպեսզի բարոն Փաշինյանը սեղան մի նստի որպեսզի տեսա
հայերը միացած է կողը եւ դեսնա բոլոր հայերս ուժը կողը որպես ուժերը դա անսերանը եւ որպես ապահովե Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը շատ շնորհակալ եմ Ինչպես ասեմ որովհետեւ շատ նուրբ հարցման է եւ եթե ամբողջովին չբացատրես գրնա սխալ խոսքեր գրնան սխալ հասկանալ եւ այն երկիրը որը իր ցերկերուն մեջ ունի իր ճակատագիրը ադիգա անընդհատ վտանգի տակ է հարցը հետեւյալն է Հայաստանը պետք չէ ունենա գախում ուրիշի կամքեն ասել մեր բունը վարագա հիմա Մենք հարակ հարցումը դրի, որը ստիված եմ պատասխանել, չնայած որ ինձ պես քաղաքական մարդը երբեմն կկաչվի պատասխանելու, բայց մեկ, Փաշինյանը մի երտա խոսի, մենք գրնանք վստահել Ռուսաստանի վրա, եթե չենք գրնար վստահել Ռուսաստանի վրա, եթե Ռուսաստանը չխարկեց իր տաշինքը, երբ Հայաստանի խոհը ազերիները գողեցին, հիմա ինչ հանգամանք ունենք Փաշինյանին, մենք պետք է ասենք, ուրեմն մեր դեռ չորոշեցինք, այլ դրանք չենինք, դեպի արևմուտք կերտանք, կամ դեպի եվրոասիական դաշինք կերտանք։ Ադիկա մենք պետք է որոշենք, որ Փաշինյանը գիտեր նա ինչ կսե, արկը որոշեցինք, որովհետև եթե մերժենք արևմուտքի առաջարկները և մնանք եվրոասիական դաշինքի մեջ, անընդհատ պիտի կասկածենք, որ ռուսը իր շահերը պիտի հարաճացնե և մեզի չպիտի հարկել։ Այդպես որ ես չեմ գնար պատասխանել մինանգս այդ հարցին, որովհետև ես կներկայացնեմ երկիրը, որ Եվրոմիության անդամ է։ Եվ գսեմ, որ ինչպես Ուկրաինան հրավ, ինչպես Վրաստանը հրավ, բոլոր զողողություններով, գարդի Հայաստանն ադետք է ընել, որ օրմը չի օրմը իր ճակատագիրը, իր ապական, իր ցերկարն է։ Ադը մեր փուլ նպատակը։ Բոլորը շատ կարևոր է, բայց ամենակարևոր ադը, որ Հայաստանը դերը լա իր ճակատագիրին։ I realize that the conversation is totally veered off the rails here, but I'll answer the question, don't worry. Just wrapping words, 1 to 2 minutes max, please. The question, yes, so 3 thoughts on what we learned from the efforts during the Karabakh War. First of all, I should say mobilization was phenomenal in Belgium. There was, and mobilization is a potential hammer. 2, in a nutshell, people wanted to demonstrate when they should have been calling their member of parliament, calling the foreign minister. The politics is not only in the street. The street is a backup. Politics is in the corridors of power. We need to use the corridors of power much more effectively. Are you listening, Varajan? 3, for a small country like Belgium, acting alone makes no sense. We need European cooperation, we need European partnerships, and especially leadership from the big countries, such as in France, typically in Europe. We need France. 4th, the ultimate leadership comes from, and on issues like this, comes from the Armenian government, and the Armenian government needs a much more thought-through discussion, dialogue, with community organizations, diaspora advocacy organizations than it currently has. And I say dialogue, sometimes you need instructions coming from Yerevan, but very often you need a discussion first on what's going to happen. And we all remember that in the middle of the war we got an instruction suddenly that we should all call for the recognition of Artsakh. I still don't think that was the right thing to do in that moment. Of course we need the recognition of Artsakh, but was that the proper way to stop the war when the whole world was silent about the war? I don't think so. I don't think that was the way to convince our partners. In any case, there should have been a discussion on these questions rather than going straight for what you might call what pleases us. It's not what pleases us that matters, it's what works. So the third point is an intelligent, trusting relationship with the Armenian government. Those are my 3 comments. Thank you. As
Տեսե ոնց որ ես ասեցի առաջի անգամ բան խոսակցությունը բացեցինք, ասա պատմեցի ինչ պատավ Արցախի պատերազմի ժամանակ եւ ես տեսամ 3000 հայ հավաքվել է, ես կյանքից 34 տարվա մեջ այդքան հայ չեմ տեսել Շվեդիայում, այդ մի հատ նոր ուժ տվավ, ես շատ պոզիտիվ եմ, որտեղ ես կարող եմ մի քիչ նեգատիվ եմ խոսացել վերջի 40 տարի, բայց հիմա մի հատ ուժ կա, պոտենցիալ կա, որ հիմա ստեղծվում է։ Ես ուզում եմ համաձայնել պարոն Ոսկանյանի հետ Հայաստանը դիաճակատը որոշի Ռուսաստանից պիտի փոքրի, որտեղ 30 տարի ռուսը գոչություն չի տվել։ Այդտենց որ ասենք օրինակ Չարենցավանը ինքերից քաղաքը սարքելի, այդտենց էլ մնացել է։ Ով որ ուզում է իր աչքերը բացի, տեսնի, այսպես եմ ուզում իմ ապական ծեղծել, այսպես եմ ուզում երեխեքիս մեծանալ, այսպես եմ ուզում իմ թորմիկները վազել, կամ ամեն անգամ պատասխանեմ ոչ է, դե պիտի այդպես ուրիշի մոտ։ Դե ասենք ազգեր, որ ասենք Շվեդիայում ինձի ոչ մի անգամ օտար ազգ չեն տեսել։ Ինձի օտար բանով չեն տեսնում, ինձ ասում են շվեդացի ես դու։ Ինձի ընդունում են։ Եվրոպայի միությունը էդ է, որ գեղեցկուինն է, որ ծաղկում է։ Եվ ես պարոն Ոսկանյան համաձայն եմ, Հայաստանը պիտի որոշի դեպի որտեղ չի են 30 տարի, ես վախենում եմ, չեն կարող անել։ Այդ վաղտ ինչ է անում։ You wasting time։ Մենք հայերի շատ լավ ժամանակ բան կորելու, այստեղ էլ բանի ստեյջում տեսնում շատ ենք խոսում, բայց պիտի էդի որոշենք։ Հայաստանը պիտի ինքը իր ճակատագիրը որոշի եւ մենք ասում ենք միշտ մեկը ուրիշը մեզի օգնի, ոչ մենք ինքներս պիտի մեզի օգնենք։ Եվ մենք ինքներս մեզի հարգում ենք, այդ վաղ օտար ազգերը մեզի կհարգեն։ Senator Portino, the last word is yours. Your parting thoughts, what you would want our attendees to go away with to their home community.